Տեխնոլոգիան մկնոդ աշխարհի մեջ միշտ հրաչացման մեջ է, իսկ հոս Հայաստանի մեջ այլ աճը ետ չի մնար, ուրեմն հոս այլ նին տեմպոյով կհրաչանանք։ Սինոպսիս ընկերության առաջատար գիտնական Սինոպսիս Արմենիայի նախագահ, հայկական վիրտուալ համալսարանի հիմնադիր նախագահ Երվանդ Զորյանն է մեր զրուցակիցը։ Սինոպսիսում հյուրընկալվել է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ղեկավար Սամանթա Փաուերը, եւ այդ ընտրությունը պատահական չէր։ Այս ընկերությունը, որը ներկայացված է աշխարհի 30 երկրում, այս տարածաշրջանում միայն Հայաստանում ունի իր ամենամեծ գրասենյակը եւ աշխատանքի ծավալով եւ աշխատակիցների քանակով եւ արտադրանքի որակով ամենամեծերից է։ Գազիմը այո, ես դպավորությունը շատ լավ է եւ մեզի այցելեց որպեսի հարաճիգա ծրակիներու մասին եւս խոսի, այսին ոչ թե միայն այսօրվա վիճակին, այլ հարաճիգային։ Այսելության պատճառը նոր հետազդական գետրոմը ստեղծել է USAID-ի մասնակցությամբ, ուր Սինոպսիսի պես միջազգային ընկերությունը եւս National Instruments միջազգային ընկերությունը միասին բերեն եւ Հայաստանի մեջ հետազդություն ունեն, նորարարություն ունեն եւ այս չիպերու բնակավարին օգտակար լակ եւս։ Սա ոչ թե զուտ պաշտոնական այց էր Միացյալ Նահանգների բարձրաստիճան պաշտոնյայի կողմից, պատմում է Երվանդ Զորյանը։ Սա գործնական եւ խորհրդակցական հանդիպում էր, որը դրեց համագործակցության լուրջ հիմքեր։ Տեխնոլոգիայի գայավորությունը այսօր շատ մեծ է, հա՞, հատկապես չիպերը, այսօր չիպերը ամենամեծ հարստությունն են երկրի մը։ Ժամանակին պետրոլը դնգատվել է դիա, այսօր նոր պետրոլը չիպն է։ Այն երկիները, որ նոր չիպեր գնան արդացել, արդիական են, անոնք ունին ազգայարությունը։ Իսկ այս բնակավարի մեջ Հայաստանը մեծ տեր ունի։ Հայաստանը պետրոլի երկիր է այս բարգային, քանի որ չիպերու երկիր է։ Սնավսին պես ընկերությունը ահակի մեզ ասեցություն ունի և իմա աշխարի մեջ բավական ծանոթ է Հայաստանը, որպես չիպերու մայրաքաղաքները մեկը։ Սինոպսիսը որպես միջազգային ընկերություն մեծ պլաններ ունի։ Առաջիկա ամիսներին խոշոր միջոցառումներ են նախատեսվում Հայաստանում, որոնք խթան կդառնան այս ոլորտում Հայաստանի առաջընթացի համար, ասում է Երվանդ Զորյանը։ Ճիշտ իրանք շատ կոզնական էր։ Անդեսակցություն որ ունեցանք, պաշտոնականի ձև չուներ։ Ոչ պաշտոնական բաներ մենք ներգայացուցինք, ոչ ինքը, ահագարագը։ Իրավ հետ խոսակցելու, իրավ հետ բրեյնստորմնելու արիթ մներ, ու նայցավ թե ինչով գնանք Հայաստանի մեջ տեխնոլոգիի բնակավարը զարգացնել, ինչպես գնանք հետազոտություն այս նոր գետրոնի մեջը, այնպեսնել, որ շատ ավելի մեծ թել խաղա Հայաստանը եւ ադոր խորհրդակցության հանդիպում մներ։ Այն ինչ որ այսօր գնենք, որ արդեն ժամանակ մնա չսկսանք եւ շատ լավ աջով գշարունակի, հա՞, մեր աջը հիմա բավական լավ ծևով գտնանա, բայց եթե ուզենք մենք եւս արագացնել մեր աջը, այն դեռ մի այսպիսի ծրագիրը պետք է ունենանք, որ հետազոտության մեջ այլ ահագին նորություն բերենք։ Ուրեմն Հայաստանի չիպերու այս բնակավարի մեջ հարաճխած լալո ուրիշ արիթներ ամեզի գուտա։ Հիմա օրինակ աշնան օգդեմպերի սկիզբը շատ մեծ միջազգային կոնֆերանս մը պիտի Հայաստան բերենք, եւ մեկանո մեջ բավական ակտիվ ենք այս միջազգային կոնֆերանսի գայավոր մասնակիցներ աշխարի 22 տարբեր երկիրները պիտի հոսլան և դեսնան ոչ թե միայն իրենց ռազմնորությունները եւ Հայաստանի, այլ այցելեն կարևոր ընկերություններ, կարևոր դեղեր, ուր այս չիպերու բնակավարը մեծ հաջողության մեջ է։ Միջազգային զարգացման գործակալությունը Հայաստանի համար առանցքային գործընկեր է ժողովրդավարության ամրապնդման ու Հայաստանի թվային վերափոխման օրակարգի իրականացման գործում, հայտարարեց բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը Սամանթա Փաուերի հետ հանդիպումից հետո։ Նախարար Հայրապետյանը Հայաստանի Հանրապետության կառավարության անունից ջերմորեն ողջունեց Սամանթա Փաուերին եւ երախտագիտություն հայտնեց միջազգային զարգացման գործակալությանը եւ Միացյալ Նահանգների ժողովրդին տասնամյակներ շարունակ Հայաստանին ցուցաբերել վերած աջակցության համար։ Հիմա աշխարհում, երբ տեխնոլոգիաներն արագ փոխում են մեր ապրելակերպը, թվայնացումը դարձել է շարժիչ ուշ տնտեսությունն ու նորարարությունը խթանելու եւ կայուն զարգացում ապահովելու գործում։ Հանրային ծառայությունների թվայնացումը միայն տեխնիկական վերազինում չէ, այն հիմնարար վերափոխում է, որն ուղղված է հանրային ինստիտուտների նկատմամբ քաղաքացիների վստահության ամրապնդմանը, ինչը ժողովրդավարության հիմնակարելից է։ Թվային վերափոխման այս ճանապարհին կառավարությունը խորապես կարևորում է Միացյալ Նահանգների միջազգային զարգացման գործակալության ներդրումը։ Նախարարը բարձր է գնահատել հատկապես ծառայությունների օպտիմալացման
կիբերանվտանգության, անպային տեխնոլոգիաների ներդրման ուղղությամբ համատեղ աշխատանքները։ Վերջերս Հայաստանի կառավարությունն ընդունել է անպային առաջինը քաղաքականությունը, որով իրավական հիմք է դրվում անպային առաջադեմ ենթակառուցվածքների զարգացման համար։ Վստահաբար այս հարցում ևս մենք համագործակցելու ենք ամերիկյան մեր գործընկերների հետ Հայաստանում տեխնոլոգիական նորարարությունների խթանման և կիբերանվտանգության ապահովման գործում, իշխան ավելի դիմակայուն և տեխնոլոգիապես զարգացած Հայաստանի։ Իդեպ Սամանտա Փաուերը հայտարարեց $2,400,000 ֆինանսավորման մասին, որը կօգնի քաղաքացիների անձնական տվյալների պաշտպանության ոլորտի զարգացմանը։ Նրա խոսքերով այս պահին հայտարարում եմ ևս $2.4 million ֆինանսավորման մասին, որը կօգնի ամրապնդելու իրավական դաշտը, որպեսզի տեխնոլոգիաներն այնպես զարգանան, որ պաշտպանված լինեն քաղաքացիների անձնական տվյալները և որպեսզի երաշխավորված լինեն քաղաքացիների մարդու իրավունքները, հայտարարեց նա։ Շաքի Ավոյան, Ամերիկայի ձայնի համար, Երևան։